Բարև ձեզ հարգելի լայնակիցներ, ես Անդր Ներսյանն եմ, սիրելի բարեկամներ, մենք հաճախ ենք այս ծրագրով խոսում ազգի, մեր հայ ազգի կատարած անցյալի փառավոր էջերի մասին, սիրում ենք խոսել նաև ներկայի իրադարձությունների մասին և երբեմն խոսում ենք նաև ապագա սպասվելիք դեպքերի և իրադարձությունների մասին, սակայն դժբախտաբար շատ քիչ ժամանակ ենք հատկացնում խոսելու մեր այն հրաշալի անհատների մասին, ովքեր կազմում են, որոնց ընդհանրությունից կազմված է այս հայ ժողովուրդ կամ հայ ազգ կոչված ընդհանրությունը։ Ուրեմն ես գտնում եմ, որ երբեմն մենք պարտավոր ենք նաև անդրադառնալ մեր այն հրաշալի անհատներին, ովքեր կերտում են մեր ներկան, որը տարիներ անց կլինի արդեն մեր անցյալը։ Եվ մեր շրջապատը նայելիս, մեր կողքը նայելիս, մենք հաճախ տեսնում ենք նման հրաշալի անձնավորությունների, հիշում ենք նրանց, որոնք արդեն մեզ հետ չեն, և ափսոսանքով ենք խոսում, որ այ ժամանակին բավարար ուշացում չենք դարձրել և չենք գնահատել այդ տաղանդներին։ Այս ծրագրով մենք ժամանակ առ ժամանակ փորձում ենք նման տաղանդավոր անհատներին անդրադառնալ և նրանց գործերը լուսաբանել։ Փորձել ենք խոսել գիտնականների, արվեստագետների մասին անցյալում և այդպիսի մի այսպես կոչված բացառություն այն իմաստով, որ մեր ընդհանուր ծրագրերից բացառություն, բայց մեր գաղափարախոսության մեջ այն բացառություն չէ, այլ ես կուզենայի ավելի այն դարձնել կանոն, օրենք, որ մենք պարտավոր ենք խոսել մեր լավ տաղանդավոր հայ այն անհատների մասին, ովքեր բարեբախտաբար դեր ողջ են մեզ հետ են։ Սիրելի բարեկամներ, այսօր մենք ծրագիրը ներկայացնում ենք և նվիրում ենք մի տաղանդավոր հայուհու, որի կենսագրականը դու կտեսնեք, Հայաստանում ֆիլմ է պատրաստվել նրա մասին, հիմա ես մեծագույն հաճույքով այս ֆիլմը ձեզ կցուցադրեմ, մեր հրաշալի հայորդի, հայուհի, Տիկին Զվարդ Գևորգյանի մասին է, որը դուք հիմա ինձ հետ կդիտեք։ Խնդրում եմ վայելեք այս ֆիլմը հաջորդ մեկ ժամվա ընթացքում։ Այդ օրը Երևանի ժուրնալիստների տանը տեղի ունեցավ գրող, հրապարակախոս, լրագրող Զվարդ Գալստյան Գևորգյանի վերջին կանաչ, կարմիր արծաթագույն տարիներս գրքի շնորհանդեսը։ Գիրքն այս հեղինակի երրորդ գիրքն է և ամփոփում է հուշերն իր ապրած կյանքի, ծնողների, Հայաստանի ու նրա մարդկանց մասին։ Այն ձևավորել է նկարիչ որդին Կարեն Գևորգյանը, ով ամերիկահայերի շրջանում հայտնի է Կումրո անունով։ Գրքում կան նաև Կարենի աշխատանքների վերատպությունները։ Այս գիրքը խորհրդանշական մի նշանակություն է ունի, այն հարգանքի տուրք է նաև իր արվեստագետ ամուսնու անվանի քանդակագործ Գրիգոր Գևորգյանի հիշատակին, որի ստեղծագործությունների լուսանկարները ևս կան գրքում։ Երբեք այսքան գեղեցիկ չի եղել և երբեք այսպես ընտրանի չի հավաքվել երևի, թե իմ տպավորությունն այդպիսին է։ Եվ այդ բոլորի մեղավորը մեր բոլորի շատ սիրելի Տիկին Զվարդ Գալստյան Գևորգյանն է։ Ուրախ եմ, որ այսօր մենք հյուրընկալում ենք իրեն։ Ավելի լավ, քան այստեղ ասել է Մեսրոպ արքեպիսկոպոս Աստչյանը, որևէ մեկը չի կարող ասել։ Երկնքեն ինգած նվերմը, դա Զվարդն է։ Եվ ինչքան ճիշտ է բնորոշել, իրոք Զվարդը նվեր է բոլորիս համար, իրեն ճանաչողների համար, մեր հասարակության համար, հայության համար, որտև Զվարդը հայի այն տեսակն է, որ որտեղ էլ որ բնակվում է, նա ապրում է Հայաստանը ու Հայաստանի համար, իր բնակատեղին է սփյուռքը, բնակվում է այնտեղ։ Մի շնչով կարդացել եմ տարիներից գիրքը, զարմանալի մի տպավորություն ունեի, կարծես թե ոչ թե կարդում էի այդ գիրքը, այլ տեսնում էի ինչ-որ մի ֆիլմ։ Այնքան պատկերավոր է շարադրել իր հիշողությունների ամբողջ հենքը, ամբողջ շղթան, ոչ մի երկրորդական բան չկա և ոչ մի ավելորդություն չկա, ինչ գրել է ինքը գիտի, որ պետք էր, որ դա դար անպայման թղթին։
Այսքան սիրել Հայաստանը, այսքան լինել հայ, Զվարթը եկավ ապացուցելու, որ որտեղ էլ որ ապրում է իր նման, իր տեսակի, իր որակներով հայը, նա երբեք չի կտրվի Հայաստանից ու միշտ ապրելու է Հայաստանից հավերով, ուրախանալու է Հայաստանի ձեռքբերումներով և տխրելու է այն ամենով, ինչ որ այն չէ, ինչ որ ինքը կուզենար, որ լիներ։ Ես երբեք չէի սպասում, որ կարող է գրքի շնորհանդես լինել, և երբ որ Կլարան ինձ ասեց, Տիկին Աստղի Գևորգյանը ցանկանում է շնորհանդես կազմակերպել գրքի, և ուրախացա և մտածեցի, արդյոք կարիք կար, ու հիմա ես զգում եմ, որ իրոք այս ջերմությունը, որ ես զգում եմ, բոլորիս շնորհակալ եմ, որ եկել եք, հարգել եք ինձ, երևի ամենաբովանդակալից բառը դա շատ շնորհակալ խոսքն է, միշտ կուզեի, որ այսպես ամուր լինեին կողքի, ոչ թե միայն այսքանով, այ բոլորով։ Տիկին Զվարթն արդեն մի քանի տասնամյակ է, որ ընտանիքով ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ուր ծավալում է ակտիվ հասարակական ու ստեղծագործական գործունեություն։ Գրում է գրքեր, հոդվածներ, տեղի հայկական ռադիոյի համար գրում ու ինքն էլ վարում է գրական մշակութային հաղորդումներ։ Իսկ հայրենիքի հետ կապը միշտ սերտ է և ձեռքը ժամանակի զարկերակի։ Ձեզ լավ եք զգում, չէ՞ որ պահպանված է։ Շատ։ Ամեն անգամ Երևան այցելելիս Տիկին Զվարթը սիրում է շրջել ու կրկին նայել ամուսնու գործերին։ Իսկ գործերը դեռ կանգուն են թե Երևանում, թե Գյումրիում և թե Հոկտեմբերյանի Շենավան գյուղում։ Հիշում է, ուզվում և ինչու չէ, նաև դառնանում մի փոքր, հիշելով երևանյան պուրակներից մեկում տեղադրված Սևանի քանդակի անհետացման պատմությունը։ Իսկ քանդակը Գևորգյան ընտանիքը Երևանին էր նվիրել Հայաստանում քրիստոնեության ընդունման 1700-ամյակի կապակցությամբ։ Ամենավերջին իհարկե Սևանն էր, 2001 թվականին մենք նվիրեցինք Երևանին։ Այս տիպիկ աշխատանքները 3-4 հատ են, Փյունիկն է, որը Լենականում է դրած, Սևանն է, Երասյունն է, մտածող է, մոդեռն թանգարանում, Իգիցյանի մոտ էր, բայց հիմա ես չգիտեմ այդ քանդակը որտեղ է, չգիտեմ, Թատերական խանութի մեջի մասկաներ ամբողջ իր աշխատանքներ, նորից չգիտեմ որտեղ է, այնպես որ ցավալի է, բայց երևի մեկն ու մեկի մոտ է, ուրախանանք այդքանով։ Այդ օրը մենք ևս շրջեցինք նրա հետ, եղանք նաև հայրական տանը, ավակ քրոջ Ռոզայի հյուրը։ 51 թվականին մենք արդեն էս ունենք, սա մեր հիմնական սեփական տան մի փոքրիկ մասն է, եղբայրս վաճարեց, մամայիս քրոջս հետ գնացի։ Իսկ քույրիկս չուզեց էս տաքուկ անկյունը թողնել։ Ուրանում ես մարդեզս։ Շատ լավ է։ Առաջ վարդել է, չգիտեմ ինչու է ղավեց են վարդելս, բայց ես մի վարդը տվեց, ես մի վարդը տվեց։ Ես այո, մեծ քույրիկս բոլոր նման են պապային, միան ես եմ մամայի նման։ Մեծ քույրիկս ասում է բնավորությամբ էլ ես նման, մամաս միջև 80 տարի ապրեց։ Սկզբից բացենք, ես մամաս պապաս, իրենց հարսանյած նկարն է, ամուսնացել են Եգիպտոսում, մայրիկս եղել է Գիլիկիայի մաս կազմող Ադիամանից, իսկ հայրիկս Շաբինկարայիսարից, Նուբար Բողոս Փաշան ամերիկյան բոլոր որբանոցների որբերին հավաքեց Եգիպտոսում, այնտեղ իրար են ծանոթացել իմ հայրիկս ու մայրիկս, ես եմ մամաս, որբանոցի նկար է, որբանոցի նկար է, այո։ Եվ քանի երեխա ունեցան հետո հետագայում։ 4 երեխա, մեծ քույրիկս է, Ռոզիկը, ես եմ, եղբայրս է և փոքր քույրիկս Հասմիկը։ Այս 3 քույրերով ենք մեր երեխաներով, ես ու քույրիկս ենք։ Այստեղ կա որևէ։ Սա Երևանում է, Հայաստանում։ Դուք են քարավանն էիք, որ նավով եկավ։ Այո, 48, Գոհար Գասպարյանը մեզ հետ էր, Սավեն Դոլապչյանը մեզ հետ էր, Միհրան Երկաթը մեզ հետ էր, հրաշալի մի փունջ էր։ Ես եկա խորեգրաֆիկ ընդունվեցի,
3 տարի հայրիկը շուզեց բարուհի դառա։ Ու ես սիրում եի քարել։ Արվեստ էի սիրում։ Ես ուզում եմ ամեն ինչ իմանալ, որտեղ շատ էի ուզում բեմադրիչ դառնալ, բեմադրիչ։ Եվ ուզում եի ամեն ինչից քիչ-քիչ գաղափար ունենալ, որպեսզի կարողանամ իքսել հետևել։ Ու այդպես հայրիկը շուզեց եւ ստիպված ես, քանի որ մենք այս թաղում ենք ապրում Կամարակում, 48-ը համարի թիվ 48-ը դպրոց հաջախեցի եւ ավարտեցի գերազանց։ Հայրիկս իրեն մենք այնտեղ երկու ճաշարան ունեինք, մեկի անունը Արաքս էր, մեկը Բարեր։ Ուրեմն կանչեցին իրեն, թե մենք ձեզ ուզում ենք, որ առաջի հիվանդանոցի շեֆ-փովը դառնաք։ Հայրիկս ասեց, որ ես ճաշեպեն չգիտեմ, ասեց, ես խոհարար եմ ունեցել։ Ասեց, չէ, դուք ճաշ չպիտի եփեք։ Դուք ասեց, պիտի ունենաք ձեր ձեռքի տակ խոհարարներ։ Դուք միայն պիտի հետևեք։ Շեֆ էլ։ Հա, շեֆը պիտի լինեք։ Հայրիկս շատ լավ աշխատեց, շատ գոհ մնացին, ուղարկեցին Ջերմուկի սանատորիան։ Եվ այնտեղից մենք պապայից նամակ ստացանք, ասեց Ռեբեկա, ասում եմ, մեզի չեն սիրեր, մեկը ասել է, որ այս աղբարը ոնց է հասել էստեղ, ու ինքը վերադարձավ, անցավ մի ամիս, մահացավ։ Հանգարձամա եղավ, սիգարետ է ձերքին, բազմոցի մեջ մնաց։ Ես ինստիտուտ ընդունվեցի սեպտեմբերին, նույն տարի նոյեմբերին պապաս մահացավ, 54 թվականին, 3 տարի ապրեց էս տան մեջ, եւ այդքան հայասեր, եւ երբ որ ծաղրանկարիչ Սարուխան կա, հայտնի Սարուխանը, որ եկել էր Հայաստան, ասել է, ես ուզում եմ Վարդգեզին տեսնել, Վարդգեզի ընտանիքին։ Այնտեղից Արարատ մարզակումը սկոհ միտինգ են արել, եթե ասում ա Վարդգեզը չէ դիմացել, ուրեմն այդ երկիրը դիմանալու չի։ Չի դիմացել։ Ասում ա Վարդգեզը չդիմացավ, որտեղ մեր անունը չէր դուս եկել, որ Հայաստան պիտի գայինք։ Պապաս ճաշարանի մեկը նվիրեց Սրբազան Մամպրեին, այնտեղ Սիրունյան, որպեսի ներգաղթ ֆոնդի նվեր, որպեսի մեր անունը գրեն, որ Սրբազան ասեց, քու երեխաները փոքր են, Վարդգես, հիմա մի գնա, ասեց Հայաստանին աշխատող ձերքի հարկավոր, բայց պապաս ասեց, ոչ, ես որբ եմ մեծել, իմ զավակներս հայրենի հողի վրա պիտի մեծնան։ Եկանք, այդպես ինքը կորավ, 43 տարեկան մահացավ։ Չէ, խեղճացանք մենք պապայի ոգով, բոլորս է սովորեցինք, բոլորս էլ լավ ենք տրամադրված, մինչև այսօր եթե մեկը, որևէ մեկը կուզի սևացնել, եւ նա չի թողնի սևացնեն երկիրը եւ ես, մերն է, եթե քոնը սխալ բան ունի, աշխատի, ուղի, փոխի, բայց մի բախարակի, ոչ էլ թերագնալի, մերն է, այսպես ենք։ Խորեգրաֆիկ դպրոցում սովորեցիք, հայրիկի ցանկությունը կատարեցիք, չդարձաք պարուհի, ինստիտուտ ավարտեցի, ինստիտուտս ավարտեցի, ամուսինս չթողեց։ Հետո գնաց բան, համալսարան։ Հա, գնացի համալսարան էլ ավարտեցի։ Օդարնեց։ Բայց ես գիտեմ նաև, որ այդ ընթացքում ֆիլմում նկարահանվել եք։ Այ, ֆիլմում նկարահանվեցի, դա էլ չթողեց, 18,000-ի պայմանագիր ունեի, Իտալուի պիտի խաղայի, ուրեմն գնացել է կինոստուդիա, ասել է, որ ես նրան նշանացնեմ, չի գալու, խնդրում եմ։ Բայց չէ, որ ինքն էլ էր արվեստագետ։ Մաման չէր ուզում, վանեցի իր մաման։ Ինստիտուտում էի ծանոթացել ձեր ամուսնուն։ Չէ, ինստիտուտում չեմ ծանոթացել, ուրեմն երկրորդ կուրսի ուսանողուհի է, դա 55 թիվն էր, ուրեմն երբ որ իրար ես հանդիպում, չէ, բանից Արցակուրտից վերադառնում ես, ինչքան կարոտած իրար, ուրեմն պատկերացնում եք մեր խմբի տղաներին, մեկը մյուսից աշխուժ, համով, հոտով, Ջիգարխանյան, Գուժ, Երվանդ, Ներսիկ, Էլիբեկյան, Տիգրան Լևոնյան, Գալիա, միասին գնում ենք Պոնչիկի խանութ, Պոնչիկ ուտելու։ Ուրեմն իսկ Գրիգոր այդ ժամանակ պետք է զորացվեր, տրամվայի գիծ կար, հիշում եք, կոնսերվատորիայի առաջովա, ուրեմն Գրիգորը տրամվայի միջից նկատում է, եւ վերջում ինքին ինձ է պատմում, ասում է, տեսա Ռենուար ագան տիպի աղջիկ, ասում է, տրամվայից իջա,
ու մտա, տեսնեմ դուք որտեղից եք եկել։ Մնացել էնքան, միջև մենք վերջացրել ենք մեր ուտել խմել ծիծաղելը ու գնացել ենք Թատերական ինստիտուտ, ուրախացել եմ, որ պիտի գա։ Ու այդպես ինքը եկավ, Արթո Չակմաքչյանից դիմացավ իմ բնակավայրի մասին, մեկ էլ նոր տարի է, դուրը խփում են, բաց ենք անում, մամաս նայում է մեծ քրոջս գիքուցանուտն է, ասում է չէ, ես էլ բան եմ, այն փեչկի տրուբաներն եմ մաքրում սև, մամաս ասում է, քույրիկս ասում է չէ, ծանոթ չի, դղաս ասում է գրնաբադ այդ ու սխալ դեղ է գածես, ասում է չէ, ես զվարտի հետ եմ սովորում, ես էլ վերև էսպես սև մրոտ նայում եմ, որ այդ ով այնց էլ սովորում, որ ես չեմ ճանաչում, եկավ նստեց, ու հետևողավ, այնքան հետևեց, որ արդեն տեր դարձավ, ես շատ ուրախ եմ, որ այդ տեսակ… Նույն ենիս տուդում են սովորում։ Հա, ես շատ ուրախ եմ, որ այդ տեսակ զույք ունեցա։ Երջանիք է։ Շատ, Արա Սարգսյանը նրան առաջի քուրս չնստեցեց, միանգամից երկրորդ, որ դու շատ շնորհքով է։ Այնպես ամեն ինչ լավ ընթացավ։ Իսկ դժվար չէր։ Ես բեմ շատ էի սիրում, շատ-շատ էի սիրում։ Նկարահանվելն է։ Ոչինչ, իր աշխատանքները մնաց։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական համն ու հոտ ու ունեցող հայկական հացը, ձերքով պատրաստված Շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Հարգելի հայրենակիցներ, ահա արդեն 24 տարից ավելի է, ինչ ես ընտրել եմ տների արկու վաճառքը, real estate sales, որպես իմ հիմնական զբաղմունք։ Տարիների ընթացքում real estate շուկան միշտ փոփոխության մեջ է եղել, և ահա հիմա նույնպես այն գտնվում է շատ մեծ անցման շրջանի մեջ։ Տարիների ընթացքում ես մասնագիտացել եմ բանկերի կողմից արգրաված տների և շորցելերի մեջ։ Եթե տների արկու վաճառքի հետ կապված որևէ հարց ունեք, խնդրում եմ անվարան զանգահարեք ինձ և ես ձեզ կտամ բարձրակարգ մասնագիտական սպասարկում։ Շնորհակալություն։ Բարեկամ, Անահիտ հիմնադրամի նպատակն է Հայաստանում բարելավել ընտանիքների սոցիալական վիճակը, տպաստելու համար ծնունդների աճին։ Հիմնադրամը 2000 թվականից օգնում է Հայաստանի մարալի քաղաքի հղի կանանց և նորածիններին։ Ֆինանսական օժանդակությունը անապահով հայ ընտանիքին քաջալերում է երեխա ունենալ։ 1.5 միլիոն զոհերի դիմաց, 1.5 միլիոն երեխայի ծնունդ։ Սա է հիմնադրամի առաքելությունը։ Նվիրատվությունների կամ անձնապես երեխաներին հովանավորելու համար զանգարել 818-409-0655 համարով։ Մայրերը և երեխաները ձեզ են սպասում։ LA General ապահովագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այսուհետ դիմելով LA General ընկերություն դուք կարող եք ապահովագրել նաև բեռնատար ավտոմեքենաներ, տրակներ, շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն, LA General ընկերությունում ապահովագրված բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General, վստահելի ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք։ LA General Insurance։ Առողջ ծնունդ, առողջ մարմին, առողջ միտք։ Western Gourmet smells so good. Մնա։
Քանդակագործ նկարիչ Գրիգոր Գևորգյանը ճանաչված արվեստագետ էր Հայաստանում, միջև Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելը նրա տարբեր աշխատանքները ցուցադրվել են Երևանում, քանդակները տեղադրվել են ոչ միայն Երևանում, այլ նաև Հայաստանի տարբեր քաղաքներում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւս նա ստեղծագործեց, ճանաչում ձեռք բերեց եւ թողեց շատ մնայուն գործեր։ Դուք Աջեմյանի կուրսում եք սովորել։ Այո։ Երբ որ ավարտեցինք, միայն ինձ էի նշանակել Սունդուկյան։ Ինքը մետաքսային ասել էր՝ «Արի քեզ Սապերնիցա է գալիս»։ Մետաքսան եկավ նստեց։ Հա, ու երբ որ իմացա, որ ես չեմ աշխատելու, Աջեմյանը եւ Արա Սարգսյանը Արա Սարգսյանի կաբինետում կանչեցին Գրիգորին։ Արա Սարգսյանը Գրիգորի դասախոսն էր։ Կանչեցին, ասին, ինչու չես թողնում Զվարթը աշխատի։ Ու Արա Սարգսյան ասեց, իմ կինը Ժենյան դերասանուհի է, Գրիգոր ասեց, ինչու չես ուզում։ Ասեց, կամ ես, կամ բեմը։ Ես էլ միակ տեղը, որը երևի ճիշտ արեցի, թե սխալ չգիտեմ, ես ասեցի բեմը։ Վայ, դու իմ դասախոսի մոտ ինձ հակառակ ասես բեմը, ուրեմն ես հեչ բեմը։ Հետո աջիմ ասեց, տղա, քո ծնողներդ որտեղացի են։ Ասեց, Վանեցի են։ Պարզ է, ասեց, գնա։ Ինքն էլ Վանեցի։ Ասեց, պարզ է, գնա։ Ինքը պաստորեն տուրք տվեց ծնողների ցանկությանը։ Եվ դուք զիջեցիք։ Ես զիջեցի։ Իսկ հետագա ձեր կյանքի ընթացքում երբևէ պահ եղել է, որ դուք ափսոսակ, որ բեմը զոհեցիք հանուն Գրիգորի։ Միշտ, հա, միշտ, բայց ուրախ եմ, որ իր գործերը մնաց։ Իր գործերը մնաց։ Լավ բալիկ մեծացրեցի, լավ զավակ մեծացրեցի։ Խիստ հանգիստ է, որովհետև իրոք լավ արվեստագետ էր։ Այնպես որ ես իմ ներքին այս ուրախությունը, ցանկությունը կարծես թե իր ստեղծագործությունների հետ հագեցնում էի, ինձ այդպես տված։ Զվարթը մի յուրահատուկ դեմք էր ոչ միայն մեր կուրսում, այլ նաև ինստիտուտում, իր կեցվածքով, իր գեղեցկությամբ, համեստ հակուկապով, զվարթ ծիծաղով, բարությամբ և գեղեցիկ նշաձև աչքերով մի աղջնակ, որը շատ կարճ ժամանակամիջոցում դարձավ ոչ միայն կուրսի, այլև ինստիտուտի դասախոսական կազմի ամենասիրելի ուսանողուհին։ Ես կարող եմ մի փոքր պարծենալ ինչ իմաստով, որ իմ ուրեմն կուրսեցիներից երևի Զվարթը այն եզակի իմ համակուրսեցին էր, որի հետ մեր ընկերությունը շարունակվում է մինչև այսօր, ուրեմն 55 տարի զարուրելի ժամանակահատված։ Եվ Զվարթը ինձ համար, ես քույր չունեմ, Զվարթը ինձ համար եղավ և ընկեր, և քույր։ Մեր համագործակցությունը, ստեղծագործական համագործակցությունը Զվարթի հետ դժբախտաբար տևեց շատ կարճ, 4 տարի փաստորեն, որը սահմանափակվեց ինստիտուտային ներկայացումներով։ Ուրեմն բեմադրվեց չար ոգին, որտեղ ես խաղում էի չոպուր կրապեց, Զվարթը Ջավահիր կինս, և հյուրանոցի տիրուհին, ինքը Միրանդոլինա, ես Կավալեր։ Սրանով սահմանափակվեց, և ես հիմա առեղծված չէ, որովհետև ես այնքան եմ շփվել, այնքան մանրամասներ գիտեմ, որ ինչքանով էր ճիշտ նրա հրաժեշտը իր համար սիրելի, իր նվիրված մասնագիտությանը, դերասանությանը, որ նա, վստահ եմ, եթե շարունակեր իր դերասանական կարիերան, ես կարծում եմ, որ մեր հայ բեմը կունենար մի գեղեցկադեմ դերերի հերոսուհի, որը այն ժամանակ դժբախտաբար այդքան էլ շատ չէր։ Գիտեք, Զվարթի մասին խոսելը հիմա ինձ 50 տարով հետ տանի,
նույնիսկ մի քիչ ավել, կան երաների տարիներ էին, և ինչ հրաշալի, ընկերական, բարի, ազնիվ կուրս էր մեր կուրսը, շատ որ մեկ առ մեկ հիշում եմ, բոլորին մեր աղջիկները շատ լավն էին, շատ, ու նրանց մեջ իհարկե նաև Զվարթը, անունը սազում էր իրեն, սիրված աղջիկ էր, սիրելի աղջիկ էր, Զվարթը բավական լուրջ դերեր էր խաղում և Զվարթին կարգին ապագա էր նաև իմ կարծիքով սպասում, բայց եկավ մի երիտասարդ քանդակագործ և ձիու վրա նստած յապնջին վրան փախցել է Զվարթին, Աջեմյանը սիրում էր Զվարթին, հետարքի դերեր էր խաղում, Ճարվոքի, ուրիշի երեխան, Մոլիեր, մի հետաքրիր պատմություն կա Զվարթի հետ կապված, խաղում էինք Արթանիկիչի գրած էտյուդներից մեկը, որը կոչվում էր, ոնց էր կոչվում, ռևիզոր, ռևիզոր էր կոչվում, ուրեմն պիտի մի տեսարան լինի, ինքը քարտուղարուի էր խաղում, տեսարան պիտի լինի, որ դրսից զանգը տան, ու ինքը պիտի պատասխանի, որ այդ զանգը շատ կարևոր է, այդ զանգը արդեն առաջ է մղում գործողությունը, հիմա զանգը ուշացնում են, թե զանգը ով պիտի տար, չեմ հիշում հիմա, հիմա ով էր ամենաչարաճիճին մեզ մոտ, երևի Գուժը, հա, ուրեմն Գուժը ուշացնում էր այդ զանգը, հիմա սպասում եք, զանգը պիտի Զվարթը տան, զանգը որ խոսեն տան, զանգը չեն տալի, վերջը Զվարթը ես կանգնեց, ասեց, վայ, ասեց, զանգի ձայն եմ լսում, բայց ոչ մի զանգ էլ չկար, իրեն թված, թե ինքը փրկեց էլի վիճակը, հա։ Իմ մայրիկը ինքը Գյուրնազ դադի է խաղացել Եգիպտոսում նամուսի մեջ, քույրիկս Ռոստոմ է խաղացել, ես Սուսան եմ խաղացել, մենք ընտանիոք արվեստասեր ենք եղել, ընտանիոք։ Բեմի Այո, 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 իհարկե տեսավ, և իմ հաղորդումները ռադիոյով որ գնում են, ուրախ ուրախ լսում են, աղջիկս էսիչ տեղը ճիշտ է, էսիչ տեղը սխալ է, այդպես, մենք մեր մամայից էինք շատ կաշկանդվում, որտև ամենաառաջի խիստ բանը ինքն էր, շատ խիստ բավահանջ էր. Իսկ հետո ինչպես դասավորվեց ձեր կյանքը, ռադիո ինչպես եկաք? Ինձ համարցանում, Ախ դուք ինստիտուտից հետո թատերական… Հայո, հետո ես բալիկ ունեցա, տեսա, որ չէ, ես չեմ կարող միայն տնային տնտեսուհի լինել, դա ես չեմ, ինքս ինձ նման չեմ, ու փորձեցի, իմիջառուց ես դա չեմ ընդգրկել իմ գրքում, ես դիսերտացիայի համար դիմեցի, այդ ժամանակ բան էր, Ինջիկյանն էր արևելագիտական բանում ակադեմիայի, ես ուզեցի դիսերտացիա պաշտպանել, հարաբերին լեզվի գրագամության պատմության, ուրեմն հանձնեցի հայերեն, հանձնեցի օտար լեզու, արդեն պիտի հարաբերինի պատմությունը հանձնեի, միջև մա ունեմ գրած պահած, հա, ու Մոսկվայից հերագիր են ստանում, որ թատերական ինստիտուտի դիպլոմով նա չի կարող ակադեմիայի արևելագիտական բաժնում դիսերտացիա պաշտպանել, և ստիպված ես պետք է համալսարանի արևելագիտական բաժին ավարտեի, քննություն հանձնեցին, ինձ նշանակեցին միանգամից երրորդ կուրս, տարբերությունները հաշվեցին, տասնքանի քննություն հանձնեցի, փառքաստոս ու ավարտեցի գերազանց, Դուշանբե գնացինք, այնտեղ հարաբերեն եմ դասավանդել Դուշանբեի համալսարանում, այնտեղ պրոֆեսոր Բասյավի կար, հատուկ գրություն ուղարկեց Մկրյանն էր մեր ժամանակ, Մկրյանին, որի ինձ խնդրում եմ այս ուսանողին ուղարկեք մեզ մոտ, ակադեմիայում էլ թարգմանություններ էի կատարում, Ինջիկյանը ուղարկեց, Ենպես որ Մկրյան ասում էր, ես դեր պրակտիկանտների, ասում էր, չեմ ստացել նման խնդրագրեր էլի։ Եվ երբ որ քննություն էի հանձնում, Հրանտ Թամրազյանն էր գրականության դասախոսը, շանթ էի քաշել, ուրեմն ինքը Զաջոտնիկի մեջ թվանշանը դրեց, փակեց, խոսիր Զվարթացեց, ուրեմն ես Լևոն, հա, այդպես գերազանց ավարտեցի, դու մի ասա, իրենք հայրյանն էր մեր այն ժամանակվա բանը, նախագան հանձնաժողովի, նշանակել են, որ ես ուսանողը պետք է գնա ռադիո աշխատի։
Ես պետք է այնտեղ աշխատեի արաբերեն լեզվով դրվող հաղորդումների խմբագրությունում, թողնեի իմ հայեցողության, թարգմանիչ թե խմբագիր։ Հիմա ինձ ասեցին, որ մենք կուզենք նաև ձեր խմբագրական կարողություններին ծանոթանալ, ուրեմն 3 տարբեր թեմա ասեցին, ընտրեք, ինձ սենյակում փակեցին, մնացի այնտեղ, տվյալներ ունեի, քննություն ոնց որ քննություն։ Հանձնեցի և Այվազյանն էր այդ ժամանակ, Հակոբ Այվազյանը, շատ ամուսնալ մարդ, ասեց, որ չեք, դուք պետք է մեզ մոտ խմբագիր աշխատեք, երբ որ թարգմանիչը բացակա կլինի, դուք տեղը կգրավեք։ Ու այդպես մնացի խմբագիր, Ջոն Գիրակո, ես կես հաստիկով էի ուզում աշխատել, որտեղ սկեսուրս քաղցկեղով հիվանդ էր, Ջոն Գիրակոսյանը ասեց, որ չի, ասեց, դուք պետք է մի հաստիկով աշխատեք, այդպես վերածեց մի հաստիկի, և երևի միակ բանն էի, խմբագրուհին էի, որ ձայնագրիչով ամեն շաբաթ մի տեղ գնում էի, մի քանի ձայներ էի բերում, ու սիրում էի, բեմականացնում էի այդ բոլորը շատ գեղեցիկ։ Քանի տարի աշխատեցիք։ 15 տարի, մոտ 15 տարի։ Վարդը սիրով ձայնագրիչը ձեռքին շրջում էր մեր շրջանները, քաղաքները, և այնպիսի սիրով էր ներկայացնում Հայաստանը սփյուռքահային, որ ուղղակի միայն կարող էր ասել, որ մեծ սերն է նրան դարձրել լրագրող, առաջին հերթին Զվարթ, բացի Աստծու տված շնորից, նաև սերը այստեղ շատ մեծ և հայրենասիրությունը շատ մեծ դեր խաղացին։ Բայց ով զարմանալի բան, հանկարծ իմանում եմ, որ այսքան հայրենասեր Զվարթը պետք է մեկնի ԱՄՆ, ընդմիշտ։ Անկեղծ ասած, նույնիսկ ինչ-որ մի տեղ խրովեցի, որովհետև շատ էի ցավում, որ իր տաղանդավոր տղային Կարենին, որը պետք է դառնար իմ կարծիքով նշանավոր նկարիչ, կտրեց ուսումից ու գնացին, բայց հետագա գործունեությունը Զվարթի ապացուցեց հակառակը, որ Զվարթը նույն հայրենասերն է, ես կասեի նույնիսկ կրկնակ է, նախ դարձյալ գնաց սովորելու, պետքի սովորեր, ավարտեց ծրագրավորողների, չէ, դա դասընթաց չէր, ավել շուտ, դա էլ բարձրագույնի պե ինստիտուտ, և այնքան լավ ավարտեց, որ նրան այնտեղ նշանակեցին աշխատանքի, բայց դրան զուգահեռ Զվարթը ընդգրկվեց մի հասարակական գործունեության մեջ, նա դարձավ Նյու Ջերսիի հայկական ռադիոժամի գրական բաժնի ղեկավարը, ինքը կազմում էր հաղորդումները, ինքը կարդում էր։ Գտնվելով հայրենիքից հեռու, Զվարթը երբեք չմոռացավ Հայաստանը, մնաց հայասեր և իսկական հայ, և ես կասեի իմ կողմից դա կավելացնեմ, որ կարծես ինձ համար Զվարթը մունետիկ էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հայ մունետիկ, իսկ որպեսի ասելիկս ավելի դիպուկ լինի, ես ուզում եմ իր գրչից, ուրեմն գիրքը կոչում է Երևանյան հիշատակներ, մի փոքրիկ հատված ուղղակի ընթերցել, փոքրիկ այս գրքույկը որպես մասունք ու հոգու պարտք, քեզ եմ հանձնում խանդաղատանքով սիրելի ընթերցող, միտումս անչափ համեստ է, որոշել եմ պարզապես ներկայացնել իմ ապրած, տեսած ու զգացած Հայաստանի մասին մի քանի զրույցներ ու ակնարկներ, վերապրել իմ հայրենիքը և փոխանցել այն քեզ։ Սրանք մեր պատմությունն են, որ հուշ չեն դառնալու, այլ միահամուռ մի բաղձանք, բոլորիս երազն ու տենչը, մեր ստեղծագործ ժողովրդին կրկին տեսնել բարգավաճ, առավել հզոր, միշտ հպարտ։ Զվարթ, ինչպես 55 տարի առաջ, մինչև այսօր նա մնաց նույն անաղարտ Զվարթը, բարեսիրտ, բարեհոգի, մարդասեր, մարդուն օգնության ձեռք մեկնելու կարողությամբ օժտված, և իհարկե իր զրնգուն Զվարթ ծիծաղով։ Երեք տարբերություն կար այն տարիների գնացողների և նրանից հետո արդեն գնացողների մեջ։ Զվարթը գնաց մեր
հրաշալի մեր հանգիստ տարիներին։ Եվ ես հասկանում եմ նրան, նա միշտ էլ տանջվել տառապել է, բայց ավելի հայացավ, զարմանալի բան։ Եվ ինքը եւ Գրիշան, որ բազմաթիվ եկեղեցիների համար նա պատվերներ ուներ եւ գործեր էր անում, Զվարթին, որ հանգիստ չէր տալիս թատրոնը թողնելու նրա այդ խնդիրը, այս անգամ արդեն սկսեց գրչով կռվել, գրչով հաստատել իր ազգությունը։ Զարմանալի, կրկնում եմ, ավելի հայացան երկուսն էլ։ Եվ ես դրա համար շատ ուրախ եմ, որովհետև ես վստահ եմ, որ չկործրինք մենք Զվարթին, ոչ էլ Գրիշային կործրինք։ Գրիշան զարմանալի, համեստ, զարմանալի, տաղանդավոր մարդ էր։ Գիտեք, այդ արվեստ կոչվածը շատ տարօրինակ բան է։ Ինչքան չես ուզում երևալ, ինչքան աննկատ ես ուզում մնալ, այնքան երևում ես։ Այ Գրիշան այդ տիպերից էր, այդ երևույթներից էր։ Բազմաթիվ աշխատանքներ, շատ հետաքրքիր, եւ Հայաստանում, եւ Միացյալ Նահանգներում, Զվարթի տղան, շատ կարգին տղա, աշխատանք ունեցող, աշխատող, մի խոսքով մոր կողքին, մոր հետ, հիմա հատկապես, դե Զվարթի մասին էլ չեմ խոսում։ Ներգաղթողների մեջ զարմանալիորեն մի ամսի կուլտուրա եկավ, որ շատ բան մեզ մոտ փոխեց, շատ բան։ Նկատի ունեցեք, հիմա տեսեք, եթե մենք հիշենք այդ արտասահմանից եկողներին, մենք տեսնենք, թե ինչ անուններ եկան, և ընդհանրապես ինչպես կարողացան մթնոլորտը ձևավորել, ավելի մշակութային մթնոլորտը։ Այդ իմաստով Զվարթը արժանիորեն իր ծնողների զավակն է, աղջիկը։ Ես ուզում եմ Զվարթին ասել, որ ես քեզ սիրում եմ, Զվարթ, և շատ ուրախ եմ, որ մեր երիտասարդությունը, դրանից հետո էլ ես ամբողջ տարիները մեզ կապում է բարեկամական, ընկերական, ջերմ փոխհարաբերությունը։ Առողջություն քեզ, և կարծեմ ծննդյանդ օրն է, ամսի 22-ին, 22-ը ինձ համար էլ շատ թանկ օր է, որովհետև նաև իմ ծորան Նարեի ծննդյան օրն է։ Ես որ շնորհավորում եմ քո ծնունդը, և ցանկանում եմ քեզ երկար, երկար կյանք կեցես։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի, և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հանն ու հոտը ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված Շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ LA General ապահովագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այսուհետ դիմելով LA General ընկերություն, դուք կարող եք ապահովագրել նաև բեռնատար ավտոմեքենաներ, տրակներ շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն, LA General ընկերությունում ապահովագրված բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General, վստահելի ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք։ LA General Insurance. Գլենդել և Չեյվիչես փողոցների խաչմերուկում է գտնվում 26 տարյանը, մեջ գործող Դավիթ և Նազելի Չարչյանների բժշկական կենտրոնը, որտեղ ախտորոշվել և բուժվել են հազարավոր հիվանդներ։ Այստեղ կատարվում են բազմաթիվ բժշկական հետազոտություններ՝ ռենտգեն, ֆիզիկալ թերապի, գրին կարտի քննություն, ավտոմեքենաների արկածից առաջացած վնասվածքներ։ Այցելեցեք ավելի քան 35 տարիների փորձառու բժիշկներ Դավիթ և Նազելի Չարչյաններին։ Վստահեցնում ենք, որ դուք էլ կգտնեք ձեր բուժումը։ Այստեղ բուժում են ոչ միայն հիվանդությունը, այլև հիվանդին։ Ժամադրությունների համար զանգահարել էկրանի հեռախոսը համարով։
առողջ սնունդ, առողջ մարմին, առողջ միտք. Western Gourmet smells so good. Հարգելի հայրենակիցներ, ահա արդեն 24 տարից ավելի է, ինչ ես ընտրել եմ տների արգու վաճառքը, real estate sales, որպես իմ հիմնական զբաղմունքը։ Տարիների ընթացքում real estate շուկան միշտ փոփոխության մեջ է եղել, եւ ահա հիմա նույնպես այն գտնվում է շատ մեծ անցման շրջանի մեջ։ Տարիների ընթացքում ես մասնագիտացել եմ բանկերի կողմից արգրաված տների եւ շորցելերի մեջ։ Եթե տների արգու վաճառքի հետ կապված որևէ հարց ունեք, խնդրում եմ անվարան զանգահարեք ինձ և ես ձեզ կտամ բարձրակարգ մասնագիտական սպասարկում։ Շնորհակալություն։ Այսպես, սա անձնագիր է, սա եղեռնից գաղթված ժառանգների անձնագիր է, անձնագրերից մեկն է, ինչպես 20-ական թվականներին Նասիմյան անձնագիրն էր գործում ապակա սերունդը, նման գրքերով գաղթից մասապուրտ սիղած ժողովրդի, բեկորների, փոքրիկ շարավիղների միջոցով, նրանց կենթանի վկայությամբ մենք պետք է դիվանագիտական սա փաստաթուղթ դարձնենք մեր ձեռքին։ Այդ պատճառով ես Զվարթից շատ շնորհակալ եմ, թող Զվարթի տեսակը իսկապես մեր ժողովրդի մեջ շատ լինի։ Ես նրա ամուսնու մասին գրել եմ պղնձե երգեր վերնագրով մի ակնարկ, որտեղ մի փոքրիկ բնորոշում եմ արել, թե ով էր Գրիգոր Գևորգյանը և ինչպիսի ազդեցություն թողեց ինքը արտերկրում ապրելով, որովհետև Գրիգորի գործերը նաև արտասահմանյան թանգարաններում են տեղավորված, և Գրիգորի մասին մի կարծիք էի հայտնել, որը այստեղ ես ուզում եմ նաև այդ կարծիքը կարդալ հենց Զվարթի համար, որտեղ Զվարթը այն շարժիչ մեխանիզմն էր մեծ քանդակագործի համար, այն իդեաների հեղինակը և այն առաջին պայծառացող անձը, երբ որ քանդակը դեռ շաղախ էր և նա դեռ մարմին ուժ չէր առնում, Զվարթ արդեն տեսնում էր այդ քանդակի զորությունն ու էությունը։ Թող ամեն մեկ իր ազգի տաղանդավոր զավակների մասին արդարորեն խոսի և կարողանա ասել, որ իր հայրենի հողի հանդեպ անապ սիրով լսված հայը հայրենիքի սերը կարող է օտար ափեր հանել, օտարներին ստիպելով սիրել ու ընկալել իր հայրենիքը իր նման։ Սա գենետիկ մեր տեսակի առանձնահատուկ որակ է, որն իր մեջ կրելով համամարդկայինի մեծ խորուրդը անպայման անխաթար է պահում ազգայինը։ Թող որ ոչ միայն Զվարթը, բոլոր նրանք, բոլոր այն գրիչ վերցնողները, որոնք ասելիք ունեն, խոսք ունեն, իրենց խոսքերի մեջ, իրենց գրչի այդ թրթրոցի տակ անպայման դնեն իրենց երկրի քաղաքացու սիրտը, ոչ թե պարտադիր գրանցում ունեցող քաղաքացու սիրտը, այլ քաղաքացու, որը պատասխանատու է իր ժողովրդի ներկայի վաղվա և գալիքի համար, այս Վարդի մոտ այդ քաղաքացու սիրտն է տրոփում։ 5 ամսվա եկած էինք, երբ որ ամերիկյան թանգարանում հայուհու քանդակ պետք է դնեին, մի ցուցաբերք պիտի հատկացնեին հայերին, ուրեմն գիտեին, որ քանդակագործ կա եկած Հայաստանից, ամիջապես դիմեցին, որ մեզ հարկավոր է հայուհու քանդակը թանգարանում դնելու համար, ամիջապես Գրիգորը պատրաստեց, իսկ տղաս էլ հոգևորական կար, քանի որ մենք առաջի քրիստոնեություն ընդունած ժողովուրդ ենք, հոգևորականի գավազանի ամբողջ զարդանախշերը Կարենիս շնորհքն էր, որտեղ մինչև Ամերիկա գնալս մենք ուզեցինք, որ Կարենը արծատագործություն էլ իմանա։ Ինչ որ է, ուրեմն սրբազանները ծանոթ էին Գրիգորին, ինձ ծանոթ չէին ինձ հետ, երբ որ Շիրազը մահացավ 84-ին էր, մեկ էլ ասեցին, որ գիտեք, այդ քանդակագործի կինը ռադիոյում է աշխատել Հայաստանում, մեկ էլ զանգ եկավ Սրբազան Աշյանը, թե մենք ռադիոկայան ենք ստեղծել, շատ կուզեինք, որ դուք գայիք և ձեր փորձը փոխանակեիք, պատկերացնեք ինչքան ուրախանաս, քո մասնագիտությամբ պիտի զբաղվես և օգուտ տաս համայնքին։
Ասեց, եթե դժվար չէ, Շիրազն եմ ազել, ասի լսել եմ, շատ տխուր եմ, ասեց մի հաղորդում պատրաստեք, սիրով, ուրեմն իմ առաջի հաղորդումը Շիրազի մասին էր, ներկայացրեցի, սրանք շատ ցնցված էին, հետո խնդրեցին, որ իրենց հետ ասեմ ինչպես անեն, ինչպես չանեն, շատ օգնեցի, գող մնացին, 7-8 հաղորդում պատրաստեցի իրենց համար, մի գիշեր են ինձ զանգ տվեց, թե Զվարթ անպայման գուզեմ ձեզի տեսնել, Սրբազան Աշճյանը, ուրեմն 18 տարբեր երկրներից իրեն ուղարկել էին տեսաժապավեններ, սիրողական և պրոֆեսիոնալ, ասեց Զվարթ, ասեց, մենք ամբողջ աշխարհը սխալ տեղեկություն է ստանում Ադրբեջանից, մենք պետք է տեսաժապավեններից մի տեսաժապավեն ստեղծենք և ուղարկենք աշխարհի տարբեր կայաններ, որպեսզի իմանան ինչ է կատարվում Հայաստանում, պատկերացում չունեն, կանեք որ հայը չերանի, իհարկե ասի կանեմ Սրբազան հայր, սկսեցի մոնտաժ անել, կյանքում չեմ արել, ասեցի ինձ մի հատ օպերատոր տվեք, ուրիշ ոչ մի բան, կթա, կթա այդ 18 ժապավեններից, կթա այն տեղերը, որը պետք էր կթնեի, միացնեի, շարունակական այդպես կնա, ստեղծեցի, ինձ թվաց, թե իմ գործը վերջացավ, ասեց պետք է մեկնաբանես, ուրեմն ճիշտ խոսես, մեկնաբանես, ճիշտ խոսես, նստել եմ, լաց եմ լինում և ուրախանում եմ, էդ ինչ վերելքեր, էդ ինչ ուժեր, էդ ինչ ծնձություներ, ռենեսանս էր դա, էդ ինչ ազգեր, բրծկվել էին, և լաց եմ լինում և ուրախանում եմ, այդպես լաց լինելով գրեցի սցենարը, վերջացրեցի, ասեց ուզայնով է պետք է հնչի։ Երբ ազգն է ճչում, դա արդեն աղերսանք չէ, այլ պահանջ, պահանջ է մի հինավուրջ ժողովրդի, որ դարերի ընթացքում անդադար կողոպտվել է օտարներից, իսկ այսօր իր բարեկամներից։ Փետրվարյան այս սուրբ օրերին մեր ազգը մկրտվեց, որովհետև միավորվեց, ջիլվեց և 70 տարի անընդհատ խեղդված կոկորդները ճչացին և բռունցքները սեղմվեցին։ Արեցի, վերջացրեցի, տարածեց աշխարհով մեկ։ Ես այդ ժամանակ չգիտեի ինչ եմ անում, ես գիտեի ու պարտքն է, հայուհու պարտքն է դա էլի, որ անի, բայց դու մի ասա, որ շատ կարևոր գործ եմ արել և պատմությանը թողել եմ մի շատ լավ ժապավեն, ու այդպես եկա հանձնեցի ցեղասպանության թանգարանին, Չարենցի անվան թանգարանին, որ այդ պատմությունը մնա։ Ասեմ, որ ուրախ եմ, որ նախաղվամություն այսօր ցույց տերավայցնել, որպեսզի այս ցույցին դակ, այս դժվար պայմաններում դակ, դուք ձեր կամ կարդայիդեք, երսեք, որ մենք ոյեմ եք խոչում դոդի դիմաց չենք եք մեր, մենք երազ ունինք, դեսիրկ ունինք, դարապանը սարկերեն անուն է, մեր մեզ տարին դարվաստր գությալ արդյուրդ է, որ սյունյած աշխարը, Արցախը ոչ մազի Ղարաբաղ, միկա այն օրը, որ երբ Հայաստանի միացվի, Ղարաբաղը միլիսանը իր հին ու պատմական հայկական անունը։ Այդ տեսաժապավենը վավերագրական, հետագրական ֆիլմն է, Հայաստանի մեջ դեռ չի եղած այդ տեսանումը, Ղարաբաղյան շարժման, ասենք այդ 6 ամիսներու տարեկրությունը, այնտեղ էր ուն Զվարթ, և իր դարիներու ամբողջ վաստակը, դարողությունը, շնորհքը, քիտությունը, Հայաստանի ծանոթությունը, հայ հոգին վերծանելու ժամանակը այդ սցենարի մեջ է, անանգաղ օր-օրին, ժամ-ժամին եղած պատրաստված համուներ, բայց երևակայեցեք, թե ես որքան ուրախ եմ, որ այսօր էջ 95-50 հայերի մանկերեն այդ տեսաժապավենին սցենարը կա։ Շատ շնորհակալ եմ Զվարթ, որ այս անանգաղ, գեղեցիկ հիշողությունը դրեք մեզի, որովհետև լատիները խոսք տալիս է, խոսքը կտրճի, թիրը կմնա։ Եվ մենքը ձեզ Զվարթն է, Գրիգորն է, իրենց որդիգարենն է, դուք եք, բոլորս եք։ Որոշեցինք, որ այդ ժապավենը պետք է ներկայացվի հանրությանը, ընտրեցինք Նեմեսիս բարեգործական ընկերության դահլիճը, բավական մեծ դահլիճ էր, գեղեցիկ դահլիճ էր,
դահլիճը լեփլեցուն էին երիտասարդներով եւ ազատամարտիկներով։ Երկու ժամ ու կես քար լռության մեջ դիտվեց Ժապավենը։ Ժապավենը ավարտվեց եւ ոչ մի ձայն։ Եվ հետո հանկարծ պայթեց ծափահարությունը։ Ծափահարությունը ծափահարություն, բայց դուք պետք է տեսնեիք այն երիտասարդներին, որոնք հերթ էին կանգնել բեմ բարձրանալու համար և իրենց կարծիքը հայտնելու համար։ Մեկը մյուսի հետևից սկսեցին բեմ բարձրանալ երիտասարդները, որոնք դեռ հուզմունքի չստացած ձայներով խոսում էին իրենց տպավորությունների մասին, հավատացնում մեզ տարեցներից և անշուշտ ամբողջ աշխարհին, որ նրանք կան որպես սրբազան հայրենիքի հայորդիներ, որ ֆիլմում առկա հայրենասիրության սքանչելի, անմարելի ոգին իրենց էության ներսում է, և անկախ այն բանից, որ գուցեև կան երիտասարդներ, որոնք ապրում են իրենց ողորմելի, նույնիսկ մերժելի հաճույքներին տրված, բայց ավելի շատ են նրանք, ովքեր ապրում են հայրենիքի պաշտամունքը հոգիներում, և եթե պահանջվի իրենց կյանքը հանուն նրա արժանապատվության և ազատության, պատրաստ են լինել մարտնչողների առաջին շարքերում։ ...2001 թվականին նվիրեցին Սևան Քանդակը Երևան քաղաքին։ Սևանը ամուսինը քանդակել էր մետաղի փոքր ջարդոններից, գուցեև հազարավոր կտոր տանկներից, և այնպիսի ճկունություն, այնպիսի պարային տեսք էր տվել, որ թվում էր ալիքները պարում են և հետո միանալով կանացի կերպար են կազմում։ Նա նվիրել էր այդ Սևան քանդակը Զվարթին, հետո ամուսիններով Սևանը նվիրեցին Երևան քաղաքին։ Ու տեղադրվեց Օղակաձև այգու, որտեղ պապլավոկն է, հյուսիսային հատվածում։ Հիշում եմ, որ շատ հանդիսավոր բացում էր, ինչ գնահատականներ, ինչ խանդավառություն, և իրոք պետք է ասել, Երևանը գեղեցկացավ մի քանդակով ևս, բայց 2007 թվականի ձմռանը չարագործները գողացել են քանդակի 2/3 մասը և փաստորեն թողել էին կմախքը։ Մի կերպ Զվարթին հայտնեցինք տղայի միջոցով, և ես չեմ կարող մոռանալ, ինչպես էր ամուսինը հեկեկում, երեխայի պես հեկեկում էր, իսկ Զվարթը ինձ այդ վշտի մեջ ասաց մի նախադասություն, որ ուղղակի մինչև այսօր չեմ կարողանում մոռանալ, ասաց, շատ ցավալի է, բայց ես չեմ ուզում, որ այստեղ արտերկրում իմանամ, որ հայրենիքում այդպիսի վանդալներ են ապրում, չեմ ուզում ոչ մի տեղեկություն այդ մասին, որ հաղորդվի, ոչ մի լուր։ Ես չեմ ուզում օտար ինձ վրացի ծաղի, ես իմ երեխային կծեծեմ, բայց չեմ թողնի օտարը ծեծի։ Այդ բանը շատ կարևոր է, որ օտարը քեզանով սիրի քո ազգը։ Ես հիմա դες լսում եմ, այն տպավորությունը ունեմ, որ դու պատգամավորն էիք մեր ժողովրդին։ Մեկը Սարգիս Մուրադյանն ասի, Զվարթ ջան, ասում դու մեր ներկայացուցիչն ես այնտեղ, ասի ինձ թվում ամեն մեկը պետք է այդպես լինի։ Եվ եթե ես անգլերենին լավ տիրապետեցի, միայն նրա համար, որպեսզի նրանց պատմեմ մեր մասին, ոչ թե միայն խոսեմ, մեր մասին պատմեմ, իմանաս ես ով եմ, մենակ դու չես։ Եվ ես երբ որ հանդիպում եմ, հիշում եմ այստեղից, որ մարդիկ են գալիս այնտեղ, զանգ եմ տալի, ասում եմ, վստահ եղեք, ձեզանից խելոք մարդ չկա այս երկրում, ձեզ խեղճ մի զգացեք, նրանց կոստյումները թող ձեզ շփոթեցնեն, դուք շատ խելոք եք։ Եվ նորից եմ ասում, մենք շատ խելոք ենք, մեզ մնում է… Իսկ ամբես խելոք ենք։ Մեզ մնում է իրար գնահատել, մենք իրար արժանիկը չենք կարողանում տեսնել, թե կուզ իսկան արժանիկը, հարգի նրան դրա արժանիկի համար։ Իմ երազանքս է, այդ ձեր ժպիտը բոլորի դեմքին լինի, և ոչ թե արհեստական, այլ ներքուս տեկող ժպիտ լինի, որտեղ իրոք մենք շատ լավ ժողովուրդ ենք, մեր ժողովրդին վայել չի ստրուգի դերում լինելը, խեղճությունը, մեր ժողովրդին թևերա պետք։